ես պատրաստվում եմ վաղը աշխատանքային խմբի նիստին առաջարկել, որ միգուցե խորհրդարանական ձևաչափը այս փուլում վերցնի պաուզա, ինչի համար, որտեվ ըստ էության մենք մեր հիմնական խնդիրը լուծել ենք խորհրդարանական բոլոր 4 քաղաքական խմբակցությունները, ընտրական օրենսգրքի բարելավման փոփոխության վերաբերյալ իրենց ֆունդամենտալ հիմնական առաջարկները ներկայացրել են, եւ մենք առաջարկում ենք, որ երկու ֆորմատները համատեղվեն, բայց կարծես թե կառավարության համար դա ընդունելի չէ, եթե իհարկե իմ շատ հարգարժան Դանիել Լեոնիսյանը ներկայացնում է կառավարության տեսակետը, այդուհանդերձ այս փուլում ես չեմ տեսնում, թե ինչ պիտի անի խորհրդարանական ֆորմատը, որովհետև մենք մեր առաջարկները ներկայացրել ենք, չնայած 3 ես ստացա արդեն, կարծում եմ նաև մյուս խմբակցությունները, կառավարության, այսպես հովանու ներքո ստեղծված աշխատանքային խմբի առաջարկները, միգուցե մենք վաղը դրանք կքննարկենք, մեր առաջարկները կան, մեզ համար այս պահին էական է, թե կառավարությունը մեր առաջարկներից որն է ընդունում եւ որը կներառվի նոր մշակվելիք ընտրական օրենսգրքում, որից հետո կարծում եմ իմաստ կունենա շարունակել աշխատանքները։ Համենայն դեպս երկու տարբեր աշխատանք անել, երկու տարբեր նախագծեր պատրաստելը դա բացարձակ է ռացիոնալ չեմ համարում, ինչու, որովհետեւ կարծում եմ մենք պիտի հասկանանք, որ մենք եթե ուզում ենք ունենալ ընտրական օրենսգիրք, ապա մենք պիտի մեկ գործ անենք, եւ եթե մենք ուզում ենք հնարավորինս սեղմ ժամկետում գնալ արտահերթ խորհրդարանական ընտրության, մենք գիտենք, որ նաեւ քննարկել ենք հարցը, ես ինքս էլ, եւ կարծեմ ինձանից մի քանի օր առաջ Վենետիկի հանձնաժողովի ներկայացուցիչներին հանդիպել էր նաեւ հենց Դանիել Լեոնիսյանը, արտարադատության նախարարը, եւ իրենց եւս հստակ ասվել է, որ շատ ողջունելի կլինի, եթե ընտրական օրենսգիրքը ընդունված լինի, որը պիտի ուղարկվի դեռևս փորձակնության խորհրդարանում ներկայացված քաղաքական ուժերի միջև կոնսենսուսի արդյունքում։ Այս պահին ասեմ նաև, որ հիմնական փոփոխության այն ընտրական համակարգի, ընտրական կարգի փոփոխության վերաբերյալ կարծես թե քաղաքական ուժերի միջև չկա կոնսենսուս, մեր եւ երկի մոտեցումը նույնական է, եւ նաեւ բնականաբար կառավարության մենք գտնում ենք, որ փակ համամասնական ցուցակներով պիտի գնա, հանրապետական խմբակցության մոտեցումը կարծես թե շարունակում է մնալ տարածքային, այն է ռեյտինգային ընտրակարգի պահպանումը, դաշնակցությունը առաջարկում է մի մոդել, որը իհարկե քննարկման արժանի է, համամասնական, բայց բաց ցուցակները, ուստի մենք այստեղ եւս կարծես թե չունենք մոտեցումների ընդհանրություն, բայց ես կրկնում եմ, շատ ավելի օպտիմալ կլինի, որ հիմա կառավարությունում ստեղծված աշխատանքային խումբը ասի, որոնց ուղարկվել է մեր առաջարկությունները բոլոր 4 քաղաքական ուժերի, որն են ընդունում, որը չեն ընդունում, որից հետո մենք կարծում եմ կկարողանանք շարունակել մեր աշխատանքը։ Ուղղակի ես չգիտեմ հիմա մենք ինչ պիտի քննարկենք այլևս։ Տիգին Զորակյան, ձեզ մոտ տպավորություն չկա, որ նախկինում Նիկոլ Փաշինյանը երբ հայտարարում էր, որ կոնսենսուսով պետք է արտահայտությունները կանել, հիմա փորձում է շրջանցել, ամենայն դեպս այս քննարկումների մեկնարկ այդպիսի տպավորություն։ Ոչ, չի թողնում, որտեվ ես Նիկոլ Փաշինյանից եւ Արարատ կամ Արարատ Միրզոյանից չեմ լսել հայտարարություն, որ իրենք դեմ են կոնսենսուսով աշխատելուն կամ իրենք դեմ են, որ ընտրական օրենսգրքի շուրջ լինի քաղաքական ուժերի, նաև քաղաքացիական հասարակության միջև կոնսենսուս, չկա նման տպավորություն, ի վերջո ընտրական օրենսգիրքը ընդունելու է ազգային ժողովը, եւ եթե չլինի կոնսենսուս, ես չեմ պատկերացնում, թե ընտրական այդ օրենսգիրքը ինչպես կարող է անցնել։ Ես կարծում եմ, որ իրենք եւս շատ կապիտի կարևորեն կոնսենսուսը քաղաքական ուժերի եւ նաեւ քաղաքացիական հասարակության միջև։ Ասեմ նաև, որ մենք տարածել էինք հայտարարություն դիմելով արտախորհրդանական ուժերին, քաղաքացիական հասարակությանը, ներկայացնել առաջարկներ, բազմաթիվ առաջարկներ ստացվել է արտախորհրդանական ուժերից, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներից, եւ հատկապես քաղ հասարակության ներկայացուցիչները շատ կարեւորում են կանանց քվոտաների բարձրացման խնդիրը, առաջարկում են 30-70 հարաբերակցություն, որը եւս քննարկելի է, այնպես որ կարծում եմ մենք այդուհանդերձ հանդերձ կգանք, կգնանք համախոհության, այն է կոնսենսուսի ճանապարհը։ Իսկ նախադեպ կա երկու, ինչպես հիմա ինչու չեմ կարողանում այդ կոնսենսուսի անհրաժեշտությունը։ Ես նշեցի, որ ես չեմ կարծում, որ 1-2 դիտարկում, որ արվեց Դանիելի կողմից, դա Նիկոլ Փաշինյանի
մոտեցումն է։ Ես նման տպավորություն չունեմ, որովհետև ես պարբերաբար հարցը քննարկում եմ Արարատ Միրզոյանի հետ, որը տվյալ աշխատանքային խումբն է կոորդինացնում, և տեսնում եմ, որ իրենց կողմից կա հստակ տրամադրվածություն, կա հստակ ցանկություն գնալ կոնսենսուսի ճանապարհով։